ապեր, մենք քեզ շատ կարևոր բան ունենք հայտնելու։ Դրանից է կախված քո հետագա կյանքը։ Լևոն ջան, կյանք սաղ սալամաթի ապեր, թե կյանք ջարդու փշուրի ախպեր։ Պրավիլն է համո ջան։ Մենք քեզ պրիգլագայիմ կյանք սաղ սալամաթի բրատ ջան։ Դա ախպեր, դա։ Հայերեն հասկանում եմ, ասի։ Մի հետս նայում բրատ ջան։ Դե ասեք ինչ ա եղել։ Լևոն ջան, Գևորը քոդեն որոգայթ ա լարել։ Մինաս։ Ախը դասա է։ Լավ էլի արա խեկն ես բաներ անում։ Ահա դե Սամջանարա դասը արեցինք էլի հիմա էլ ենք մի կտոր մի բան ուտենք արա։ Արա բայց դասը էլի չի պրծել։ Այլավ ինչ է շուխուրը դրեց 10 րոպեից կոմ 10 րոպեին կոմ երտանք էլի։ Կելե ախպեր ջան խոմ չեմ թողնոր խորովածը պաղից ու պաղ խորովածը կուդվի։ Չէ ոնց կլինի։ Մեզ թիկեկեն ու սամ բլենզինա է։ Ապրեք որ ասեցիք տղեկ։ Լևոն ջան, մենք քեզ չէինք կարա չասենք։ Մենք քեզ այնքան ենք հարգում ու սիրում ապեր։ Հարգելն ու սիրելը չգիտեմ, բայց ինչ որ ասեցիք շատ կարևոր էր իմ համար։ Ախպեր ոնց չես հավատում որ։ Ոչինչ Գագո ջան, դրա համար էլ է ժամանակ պետք։ Դավեք, հասկանալի է, չէ սաղիթ պարզ է ինչ պետք է անեք։ Ուրեմն գնում եք անտառ, դիրքավորում եք իմացած տեղերում, աշկերները 4 արած նայում եք, հենց մարդ գա, միանգամից գալի ասում եք, պարզ է։ Համբարձում ասածներից դες ինչ որ մի բան քո համար հասկանալի է։ Լրիվ։ Ինչ։ Լրիվ։ Գնացեք։ Մինաս։ Այժան։ Տղեկ։ Եկեք մենք էլ բրտուճ անենք։ Արագ ուտենք ու անցնենք դասի, հա։ Տղեկ, էդ էլ անում եմ ձեր խաթր, որ հանգարց չնեղանաք։ Մերոպե մայախպի արագը որն է։ Արագ կա, բան կա։ Այդ մեկը չեղավ Մինաս։ Ես ձեր խաթրով եմ գնում, դուք էլ իմ խաթրով գնացեք։ Դա սամ մեկ վաշակն ինչ պետք է լինի։ Մինաս, իմ սաղ ծառայության ընթացքում ես չեմ խմել։ Մնացել է 6 օր։ Հիմա ինչ խմեմ, հա։ Դա ինչ պետք է լինի որ։ Վերջ։ Այս թեմայով էլ խոսակցություն չլինի։ Սաղ տոչնի արել եք, չէ։ Հա, բաղված Գևոր ջան։ Ոնց ասել ես, տենց էլ արել եմ, հա։ Ապրեք։ Այդ մոմոզներին չես տենում։ Ուզում էին մենակ խորոված ուտեի։ Ահա, հեսա, հենց տեղը դիրքավորվի։ Ապեր, թորնիկս տեղելներ, մի քիչ էլ թորնիկս ես բրդուճից ուտեր էլի, հատե կուլ չի է թումել, թորնիկս։ Մարալ ես պատ։ Լավ, տղեկ, ես գնամ, դուք կերեք վերջացրեք եկեք։ Որ Սամջան հուտ ես տես կանլը։ Այ ախպեր, մենք ես ամինչը քո համար ենք կազմակերպել, դու ասում ես ես հետ համ, հա։
Արա դու 6 օրից կեթասելի նստի։ Վրասը։ Նստի տեղը։ Բարոս նստի տեղդ։ Արա սամ լավ էլի արա։ Ասի նստի տեղդ։ Արա բայց խմիշկը մնա փչանա ինչ ենք անելու։ Շուտ մտածեիք դրա մասին։ Հալա։ Հետևյալ զորանոցներում եւ գնդի տարածքում մաքրություն եւ կարգ ու կանոն։ Մաքրություն, կարգ ու կանոն։ 10 րոպե ընդմիջում, որպեսզի կարողանաք 100 մետրանոց նորմատիվը անցնել։ Ոտքի։ Ընդմիջում։ It's there. You've got to press it on you. You just think it, that's what you do, baby. Hold it down there. Jump with the moment, move it. Jump back and forth, feel like you dance and work it out. Ես ասպես տախուր քեֆ էլա չի տեսի։ Եսա։ Բայց ասամ որ խորովածը համով է։ Այդ խելեր ծեր ու խորովածը։ Հասկացան, կամով է։ Բայց այնտեղ հասկանաս խորովածը ուրիշ կարևոր օգտվելու բաներ կան։ Ինչ ենք, ես չեմ ասա, թողնի կանդարներ տակ։ Ապա դուք ինչ ուզում եք արեք, ես հերմին վերցում խմեմ։ Давай։ Խմեք տրեք ջան։ Նստեք ոյ։ Նստեք, խմեք։ Վերցրա մինոսը։ Վերցրա։ Բարության վերցրա, խմի։ Գունել խմի։ Վերցրա։ Սայլյան, բայ մի բաժակ խմենք, հրաժեշտ ենք, հեսա գնում ես։ Դե խմեք ասում եմ։ Հենց եկավ Լևոնի վազելու ժամանակը, թելը կծկե։ Եղավ։ Եղավ Գևորգ ջան։ Ուղվեք։ Շարքային Մկրտչյան, Ես եմ։ ելման դիրք ընդունիր։ Լսում եմ։ Պատրաստ։ Ասկով։ Մարշ։